ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության նախաքաղաքական հրամանակիր։ Արեմեդյան Հայաստանի մեծ ցույցի պատճառով փակված են Վանի, Հակարի և Ֆիթլիսի 450 բնակավայրերու ճանապարհները։ Հայաստանի Հանրապետության վարչապետը Ամերիկա Միացյալ Նահանգներու Պետքար Դուղարի հետ քննարկել է Արցախի հիմնախնդիրին ու հայ-ամերիկյան համագործակցության օրակարգը։ Բուշ երեգո նվիրված հուշարձանակեց Սամուել Կարապետյանին։ Ամերիկա Միացյալ Նահանգները եւս 1 տարի երկարացուցած է Իրանի դեմ պատժամիջոցներ ու ռեժիմը։ Ադրբեջանը Թուրքիային կփոխանցի իր զինյալ ուժերը Հայաստանի Հանրապետություն օրաթերթ։ Այսօր Աշուղ Ջիբանի ծննդյան օրն է։ Աջակցություն Արեմեդյան Հայաստանի Պետական Հերոստատեսությանը։ Ֆրանսիայի Փարիզ քաղաքին մեջ Արեմեդյան Հայաստանի պատվավոր հյուպատոսության ստեղծման եւ Փարիզի մեջ Արեմեդյան Հայաստանի պատվավոր հյուպատոսի նշանակման հետ կապված Հանրապետության նախագահը հաշվի առնելով Ֆրանսիային եւ Փարիզեն Արեմեդյան Հայաստանի քաղաքացիությունը ստանալու թիմումներու թիվի աճը, հաշվի առնելով 2014 թվականի մարտի 12-ի թիվ 16 հրամանակիրը, հաշվի առնելով Սահմանադրության 77-րդ հոդվածը, հրամանակիրներ, հոդված 1. Ֆրանսիայի Փարիզ քաղաքին մեջ Արեմեդյան Հայաստանի Հանրապետության պատվավոր հյուպատոսությունը ստեղծել։ Հոդված 2. Արեմեդյան Հայաստանի Հանրապետության պատվավոր հյուպատոսի նշանակումը Փարիզի մեջ եւ Իլ Դե Ֆրանս շրջանի համար իթեմս Բարոն Վահան Վալիդ Գազազյանի։ Հոդված 3. Նշանակումը նախատեսված է 2 տարի ժամկետով երկարացկելու հնարավորությամբ։ Հոդված 4. Որոշումը կհրապարակվի Արեմեդյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական դեղեկակիրին մեջ։ Արմեն Ղափրամյան, Արեմեդյան Հայաստանի Հանրապետության նախագահ։ Արեմեդյան Հայաստանի Վան, Հակարի և Բաղեշնահանքներու մեծ ցույցի արատեղումներու և փուքի պատճառով փակված են 450 բնակավայրերու ճանապարհները։ Քաղաքապետարանի և նահանգային հատուկ վարչության ցույցի թեմ պայքարող խումբերը սկսած են աշխատանքները ճանապարհներու վերապացման համար։ Ինչպես Արմեն Պրեսին տեղեկացուցին, վարչապետի աշխատակազմի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերու վարչութենեն Նիկոլ Փաշինյանը խոսելով երկկողմ հարաբերություններու մասին, բարձր կնահատել է Ամերիկա Միացյալ Նահանգներու կողմի Հայաստանին դրամատրվող մշտական աջակցությունը և ԵԱՀԳ Մինսկի խումբի Ամերիկա Միացյալ Նահանգներու ունեցած թերակադարումը։ Գոմերն անդրադարձել են պատերազմեն ետք դարաշրջանին մեջ տիրող իրավիճակին։ Ընդգծվել է ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախակահության շրջանագին խաղակորձընթացի վերսկսման անհրաժեշտությունը։ Զրուցակիցի ուշադրությունը հատկապես Ադրբեջանի կողմի քերիներու, բադանտներու և այլ բաղբողանցերու անհապաղ վերադարձի անհրաժեշտության վրա էր։ Պետքար Դուղարը ընդգծել է Հայաստանի հետ գործընկերային հարաբերություններու զարգացման կարևորությունը։ Անբարձր կնահատել է ժողովրդավարության ասպարեզին, Հայաստանի արձանագրած ցերկերումները և վստահեցուցել է, որ Ամերիկա Միացյալ Նահանգները կշարունակի բարեփոխումներու համար Հայաստանին դրամատրվող օժանդակությունը։ ՀՀ-ը ու Հայաստանի հիմնադրամը սույն թվականի մարտի 13-ին ժամը 7-ին ժամանակակից արվեստի թանգարանի մեջ Մաշտոցի Բողոդա 7 կազմակերպված է հուշ երեկո նվիրված ՀՀ-ը ու Հայաստանի հիմնադրամի նախկին տնօրեն հուշարձանակետ երջանկահիշադակ Սամուել Կարապետյանին, մուտքը ազատ է։ Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Ջո Բայդենը եւս 1 տարիով երկարացուց Իրանի դեմ պատժամիջոցներու ռեժիմը։ Այս մասին գայտնել Ter.am-ը։ Իրանը կշարունակի սպառնալիք ներկայացնել Ամերիկա Միացյալ Նահանգներու ազգային անվտանգության համար, ասաց Բայդենը։ Սպիտակ դանգայքին մեջ տեղադրված մամուլի հաղորդակցության ժամանակ նշված է, որ Իրանի առնչությամբ արտակարգ դրության ռեժիմի երկարացման մասին ծանուցումն ուղարկվել է Կոնգրես։ Ավելի շուտ Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Ջո Բայդենը հայտնած էր, որ առանց վարանելու ուժ կգիրարի Ամերիկա Միացյալ Նահանգներու շահերու պաշտպանության համար։ «Ես երբեք չեմ վարանի ամբողջ աշխարհին ամերիկյան շահերու պաշտպանելու համար ուժ գիրարել», ասաց Բայդենը Պենտագոնի մեջ ելույթի ժամանակ։ Մեկնարկել են Թուրքիայի և Ադրբեջանի զինված ուժերու հերթական համատեղ զորավարժությունները, որոնք երրորդն են վերջին դասամիսներու ընթացքին։ Առաջին զորավարժություններուն հաջորդեց երկու պետությունների համատեղ ագրեսիան Արցախի Հանրապետության հանդեպ, որը ուղեկցվեց պատերազմական հանցագործություններու բազմաթիվ թերվակներով։ Այս զորավարժություններու հիմնական նպատակը ադրբեջանական զինուժը թուրքականի ստանդարտներուն համապատասխանեցնելն է։ «Մենք կշարունակենք համագործակցությունը Ադրբեջանի հետ. Մեկ ազգ, երկու պետությունը» սկզբունքով գծվի զորավարժություններու մասին Թուրքիայի պաշտպանության նախարարության Twitter-ի հաղորդակրության մեջ։ Այսօր Թուրքիան գիրականացնի ադրբեջանական բանակի թուրքականացման գործողություններ։ Արցախյան պատերազմի ժամանակահատվածին այն մեկնարկեց այդ երկրի բանակից տարբեր պատճառաբանություններով ռուսական գրթության բարձրակույն սպայական գազմի հերացմամբ, իսկ այսօր հրամանատարը մարդավարական ուղղվածության վարժանքներով ռազմական մարդավարության նույնականացում կընթանա։ Ամբողջական հոդվածը հասանելի է օրաթերթի այսօրվա համարին։ Սերոփե Պենգյանը ծնած է 1846 թվականին Ջավախքի Գարձախքյուղին մեջ։ Ռուս-թուրքական պատերազմի հետևանքով բասեն են քաղտած Պենգոյենց Կասպարի ընտանիքին, Վաղդարիքին մահացած է հայրը։ Ժամանակներն ու պայմանները թույլ չեն տված, որպեսզի Սերոփեն կարողանա սիստեմիկ կրթությունը ստանա։ Ուսման, երկի ու երաժշտության հանդեպ սեր անոր մեջ եղած է փոքր հասակեն։ Անոր մեջ հետս հետ է կամրաբնդվի աշուխ դառնալու ցանկությունն ու երազանքը, և գսկսի հորինել երկեր։
Անշուտով գսորվի նաև սազ նվակել, դիրաբեդել աշուղական արվեստի նրբություններուն ու յուրահատկություններուն։ Իր բազմապով անթակ 40-ամյա ստեղծագործական կյանքի ընթացքին հայացքի դաղանդավոր զավակը գադարեր է բազմաթիվ ուղևորություններ թեպի դարբեր բնակավայրեր, այդ թիվին Արևմտյան Հայաստան։ Անունեցել է մեծ կապեր նշանավոր մարդկանց հետ, որը թույլ տված է աշուղին մասնակցելու նաև հայ ժողովրդի ազատագրական պայքարին, բարեկամական, ընկերական կապեր ունեցել է Ալեքսանդրապոլի մեջ կազմակերպված բարենպատակ հայրենասիրական ընկերության անդամներու հետ։ Հրադարակվել են Ջիվանի երգեր ու դարբեր ժողովածուներ, մեզ հասել է Ջիվանի շուրջ 800 երգ։ Ջիվանի երգերի հեղինակից քրի առաջու մշակած են Գարամուրզան, Մագեր Եկմալյանը, Գոմիդասի և այլոք։ Ջիվանին վախճանել է 1909 թվականի փետրվարի 24-ին։ Անվանի աշուղի հողարկավորությանը մասնակցել են դարբեր ասկերու մեծ թիվով ներկայացուցիչներ։ Սիրելի հայրենակիցներ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսությունը չի սպավիր ինքնակովաստով, սակայն կներկայացնի Արևմտյան Հայաստանը աշխարհով սփռված մեր միլիոնավոր դարակիր հայրենակիցներուն։ Արևմտյան Հայաստանի հեռուստատեսությունը առաջին հերթին կամուրջ է մեր հայրենակիցի և հայրենիքի միջև։ Այն գաբող օղակն է ինքնության և հայրենաճանաչության։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսությանը սադարելը կնշանակի ամրապնդել միլիոնավոր հայերու գաբը մայր հայրենիքի և իրար մատի հետ, բահբանելով ազգային մշակույթը, լեզուն ուղեկցել թեպի հայությունը դանող այս ճանապարհին։ Այսօրվա համար նախադեպած էինք այս կանը, հաջորդին ցեզի կներկայացնենք ագունկ։ Դեսահոլովակի ամբողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։